Բարի երեկո, եթերում ուրվագիսն է, ես Պետրոս Ղազարյանը։ Սիրելի ուստատողներ, այսօր ցեղասպանության զոհերի հիշատակի 102-րդ տարելիցն է։ Դուք գիտեք, որ այսօրը մենք թե ազգովի, թե անհատական ամեն մեկս մեզ համար սկում ենք, ցավում ենք, հիշում ենք զոհերի հիշատակին, փորձում ենք արժևորել, այնինչ եղավ վերաիմաստավորել, սակայն այսօրը ոչ միայն հայերն են գնում ծիծեռնակաբերդ, այլև տարբեր աշխարհի տարբեր երկրներից Հայաստանն են ժամանում մեր երկրի, մեր ժողովրդի բարեկամները, մարդիկ, ովքեր կիսում են ցեղասպանության վիշտը, եւ այդ նպատակով Հայաստանում են գտնվում նաեւ բազում թուրքեր։ Այսօր մեր հյուրերը ժամանել են Ֆրանկֆուրտից, նրանք Ֆրանկֆուրտում ապրող թուրքեր են, 98 թվականին նրանք հիմնել են Միություն ընդդեմ ցեղասպանության կազմակերպությունը եւ 17 տարի անց մեջ գալիս են Հայաստան, բարձանում են ծիծեռնակաբերդ, մեպես սկում են զոհերի հիշատակը, եւ այդ կազմակերպության նպատակն է, որպեսի ցեղասպանության հարցը արդարացի լուծում ստանա, եւ նրանք խոստացել են մինչեւ կյանքի վերջ գալ Հայաստան, մինչեւ այդ խնդիրը չլուծվի։ Այսօր նրանք մեր տաղավարում են, ես ներկայացնեմ մեր հյուրերին՝ Սելայ Էրթեմ եւ Դյոնե Գյունդուզ։ Շնորհակալություն եմ հրավերը ընդունելու համար։ Մեզ թարգմանության հարցում եւ հյուրընկալության հարցում կօգնի Սարգիս Հասպանյանը, շնորհակալություն։ Դուք գալիս եք Հայաստան, հա, այսօր էլ եղել եք ցեղասպանության կրակի մոտ, ինձ իմ գործընկերներից մեկը պատմեց, որ Դյոնեն այնտեղ հոնկուր լաց էր լինում։ Evet, doğru. Acıyı derinden hissediyorum. Ortada çok büyük bir adaletsizlik ve bir suç var. Ve bu suçun muhatabı bu suçu görmek istemiyor, inkar ediyor. Հյուզնում ոննան ասում է հոնկուր լացեցի, որովհետև ցավը անսահման է, անբացատրելի, եւ լրագյած ժողովուրդը այսպես այդ ցավը տանում է, եւ ուղղակի այդ ցավը հայության պատճառողը մինչեւ հիմա իր գեցվածքը չի փոխել, դրա համար այդքան էի հուզված, որ լաց եղա։ Ընդհանրապես ինչ ապրումներ ունեմ թուրքերը, երբ որ բարձանում են ծիծեռնակաբերդ։ Դու գենելիկլե թուրք ինսանը ծիծեռնակաբերդը յուքսելդինդե կրլանգիշ տեպեսնե բիզիմ նեյսե դյու։ Kendim çok kötü hissediyorum çünkü 102 sene geçmiş, hala gelen bir iki tane Türkiye'den insanız ve oraya çıkarken utanıyorum çünkü henüz daha bu mesele konuşulmuyor. Türkiye'de gerektiği gibi yüzleşme henüz yok. O yüzden hüzünle, üzülerek çıkıyorum. Ասում է ցավ եւ ամոթ, ես շատ ամաչում եմ յուրաքանչյուր անգամ, որովհետեւ իմ ժողովուրդը մինչ հիմա չի գիտակցում իր մեղքը, եւ ասում է ցավոք, շատ ցավոք, որ մի բուր մարդիկ, հա, մի քանի մարդ կարելի է մադերի վրա հաշել, որ գալիս են հայերի հետ միասին բարձրանում են այդտեղ, իբրև այսպես ցավը գիսելու բան, բայց ասում եմ, դժբախտաբար հասարակական փոփոխություն չի տանում այդ բանը։ Յուրաքանչյուր անգամ ես ձեռնակաբերդում խորը ամոթ եմ զգում, ամաչում եմ։ Ձեր կազմակերպությունը կոչվում է Միություն ընդդեմ ցեղասպանության, երբ է հիմնվել, ինչ նպատակով եւ ինչ գործունեություն եք ծավալում, ne için bilgim? Örgütümüz 98'den beri var olan bir dernek, sivil toplum kuruluşu. Ve kurarken ki maksadımız ya da ortaya çıkışımız soykırım olmuş ülkemizde. Bunu öğrendik. Belki daha önce öğrendik ama buna ilişkin hiçbir şey yapılmıyor ve sanki işte herhangi bir şekilde çözülür ya da çözülmez. Çok umurumuzda, toplum olarak da umurumuzda olmadığını gördük, görüyoruz. O yüzden de dedik ki biz bu suça ortak olmuş halkların bireyleri olarak bir şey yapmamız lazım. O yüzden böyle bir dernek kurmaya ihtiyacı duyduk. Կազմակերպությունը հիմնեցինք 1998 թվականին, ինչու, որովհետև ասում է մենք այդ թուրքերով, թուրքերով ասում է այդ մեղքը կորձած ժողովրդների զավակներն ենք ուղագի, հա, հենց մեր ազգն է արել այդ ոժրակորձությունը, ասենք ասում է սա մենք բոլորս գիտենք, որ վերացրեցինք մի ամբողջ ազգին,
բայց մեջ կարծես թե մեր վեճը չի, այսինքն եղած մեկ հաշիվ։ Այսինքն ոնց կարելի է մեղքի հետ, հա, մեղսագիտի հոգեբանությամբ շարունակել ապրել, մենք պետք է մի բան անենք, հա, մենք պետք է դարբերվենք այդ ընդհանուրից եւ ցեղասպանությունների կանխարգելման համար մեզ համար ընդրեցինք հենց հայկական ցեղասպանությունը իբրև օրինակ, որը ասում է, հենց որտեղ որ մենք ծնվել մեծացել ենք, այդ մեր երկրում է դեղ ունեցել այդ բանը եւ այդ մարդկանց վերացրել են, նրա համար հիմնվեցինք, որ ցեղասպանության ընդեմ աշխատանքներ կատարենք, մեր առաքելությունը դա է եղել։ Öğrendik ki bize tanıtılan, öğretilen resmi tarih büyük bir yalandan ibaret. Cumhuriyetin kendisi büyük bir yalandan ibaret. Aslında naif soğuretsin ki var, Hanrabedagan Türkiye'yi batmutyunu li u li miyayın gerzikove letsun. Voç mi iragan çışmarit pan, mes çen soğuratsın. Eğit masin miyiz Erdoğan asız bu şart gerzik ne kadar mer batmutyan miyiz? Hatta diyor Erdoğan bile dedi ki bizim tarihimizde istemediğiniz kadar yalan var. Evet. Yalanlar işi. Doğru söylüyor. Çok doğru söylemiş. Ama evet, gerisinin gelmesi gerekir maalesef. Orada kalıyor. Ասում Էրդողանը շատ ճիշտ է ասում քնահատելիս, բայց միայն խոսքով է, ավելի կորձով պետք է ավացվի։ Դե լավ, որ բոլոր խոսքերը գործ չեն դառնում։ Դե Allah'tan diyor her söylediği diyor pratikte işe dönüşmüyor diyor. Ve ben eminim ki Türkiye'de yaşayan herkesin bir Ermeni hikayesi var. Herkes bu olayın, bu soykırımın bilincinde. Ես ասում եմ, հավատում եմ, համոզված եմ, որ Թուրքիայում ապրող յուրաքանչյուր մարդ, հա, մի հայկական պատմություն ունի ինքը, շատ լավ գիտի, որ ինչ է դեղի ունեցել եւ ինչ է եղել հայության հետ։ Այ սելայնն էլ ասած, որ մենք բոլորս գիտենք, բայց արդյոք բոլոր թուրքերը գիտեն այդ մասին։ Չէ՞ որ նրանք կրթվել են, դպրոց են գնացել, ինստիտուտ են գնացել, լրիվ այլ բան սովորելով։ Կապետական քաղաքականությունը եղել լրիվ ուրիշ բան։ Ինչ որ միտեղ նաեւ օբյեկտիվ է, որ նրանք դա չեն ընդունում։ Արդյոք բոլոր թուրքերը գիտեն ճշմարիտ։ Sizce diyor Türkiye'de herkes biliyor mu soykırım meselesini? Bence herkes bildiği çok söylenemez ama Ermenilerin kendi işte memleketleri Sivas, Diyarbakır, Malatya, yani sadece bir alan değil ki, o kadar geniş alanlarda sürgünler oluyor, katliamlar oluyor ki bu insanların atalarının yaptıklarını anlattıklarını da duyuyoruz. Yani aslında birçoğu biliyor aslında. Yani doğru söylemek aslında gerekirse ama yetenüyünüz çıkarılan angası olur. Ayı bolor ikiden paycasım edesek patsi tıbrotsiz ait pesasas bedagan uğurtuvaz kağıdan uçana yurakan çürmart orada uğur zımumiye mezanım eçe tam bu kuşta aratkım. Şadlav ki de orinak Sebastia, Dikrana Gerd, Malatya, Harperçe իրենքինն որ հատը հայերը գային, հայերն էին ամբողջ կյանքը, բա ուր են այդ հայերը, չէ՞, ինչ եղան ընդանեկան պատմությունները յուրաքանչյուրի շատ լավ գիտի, որ այդ հայկական է, ուստի ասում է, կարելի ասել, որ այո, բոլորը գիտեն, որ ես ինձ հիշեցի օրհան Փամոկի վեպը, որտեղ ինքը ասում է, ուր են այստեղի հայերը, հենց այդ հարցադրումն է անում։ Ես մի հարց, ես մի անգամ մասնակցում էի սեմինարի Ստամբուլում եւ մի թուրք լրագրող ինձ էսպեսի հարց տվեց։ Նա ասում է, դուք հայերը ասում եք, որ թուրքերը ցեղասպանություն են արել։ Ասում եմ, օրինակ, իսկ գերմանացիների դեպքում ասում եք, որ դա արել է ֆաշիստական Գերմանիան։ Ասում եմ, ճիշտ չի, որ դուք էլ ասեք, որ ցեղասպանությունը արել են երիտ թուրքերը։ Իսկ թուրք ժողովուրդը դա ցեղասպան ժողովուրդ չի։ Ve Türk gazeteciler dedi ki, Türkler soykırımcı bir halk değiller. Aşkın da işgalcılığın ev քաղաքական խնդիրը. Yani bu bir iktidar ve politika meselesi. Եվ մեր մեջ էլ կա այդ բանավեճը Հայաստանում, ներքին։ Այ մի մաս ասում է, որ թուրք ժողովուրդը արյան մեջ է դա։ Halkın bir kısmı düşünüyor ki kardeşim bu Türklerin kanının içinde var bu yandan kesmek. Եվ դա առիթա նրանց պետք կրկնելու համար։ Onlara diyor fırsat lazım. Herhangi fırsatta yaparlar aynısını. Մի մասն էլ ասում է չի կարելի ժողովրդին դες բան ասել։ Bir kısmı da halkımızın düşünüyor diyor ki hey bir da işhanutyan khanakakanutyun. Böyle bir suçlamada bulunmak hiç doğru değil. Ha bu devlet politikası, devlete karşı konuşalım değil ki halka, Türkler filan. Zevk artık. Sizin düşünceniz bununla ilgili. Tabii ki ben halkımı tümden suçlamak ya da işte onların içinde iyi insanlar yoktur demek istemiyorum. Ama ne yazık ki bu cumhuriyet o halkların
öldürülmesi üzerine kurulmuş bir cumhuriyet. Sadece Ermeniler ortadan kaldırılmamış, Süryaniler, Yezidiler, bunlar o ölülerin üzerine inşa edilmiş bir cumhuriyet ve o bu cumhuriyetten yararlanan bir ya da onun hayatını idame ettiren bir halk var. Ve Asume İprev Tırkuhi Ayo Mikiç Tıjvare Anşuş Vertsenel Kovuray Dampokş Badaskanı Tüyasar Ayo Turgazgı Aspisine Aspisasın ka Vat Aydimaslu Paysasume desek Հանրապետական Թուրքիայի պատմությունը ինչի վրա է հիմնված։ Հիմնված է հենց հայերի, ասորիների, եզդիների, հույների վերացման։ Վերացրեցին այդ մարդկանց, փնիկներին, ով է այսօր այդտեղ թուրքերը, այսինքն օգտվող կա դրանից։ Ով մենք, օգտվում ենք, չէ՞, ամբողջ ճեղածի վրա նստել ենք։ Ասում է, սա մեղսակցություն չի։ Ուստի կարելի է այդ իմաստով իր մոտեցումը։ Yani sadece devlet değil, millet ya da o halk da o soykırımda elde ettiği artık ganimetlerin üzerinde hayatını sürdürüyor. Onun üzerinde oturuyor. Ve o yüzden de yani Almanya ile karşılaştırılabilir ama en azından onlar bu meselenin çözülmesi için adımlar atmışlar ve belli bir noktaya gelmişler. Bizde öyle bir şey yok. Yani ben halkımızda halkımızın da bu konuda sorumlu olduğunu düşünüyorum. Ես ասում եմ, օրինակ, համար շատ լավ հասկանալով տարանչադումը pedagan, մշտոնական ապարատ եւ ժողովուրդ մեղադրում եմ ինքս իմ ժողովրդին, որովհետեւ իմ ժողովուրդը այդ ամբողջ շատ լավ իմանալով յուրացրել է եղած չեղածը, նստել է վրան, հա, եւ իր պետության հետ ոչ մի խնդիր չունի, հաշտ է։ Ասում եմ, եթե ժողովուրդը նստել է հայ ունեցվածքի վրա, ամբողջ մի երկրի վրա, ինչպես կարող է մեղսագից չնիլնել, բա ասում օրինակ Գերմանիայում այդպես չէ։ Գերմանիայում թե պետությունը իր մեղքը ընդունեց, թե ժողովուրդը ընդունեց, թե փողադուցման խնդիր լուծեց, թադվեց եւ այլն, մենք սրա ուղի խաղարակն ենք տեսնում։ Չի կարելի ասում է հասարակությանը իբրև թե գարձեք իրենք մասն չեն այդ ամբողջ անցակործության գող տնել։ Ասում ես կարծում եմ, որ իմ ժողովուրդը, այո, հասարակական հասարակությունը ամբողջ է, մեղավոր է, մեղսագից է։ Bakın 21. yüzyılda yaşıyoruz ve birçok ülke Ermeni soykırımını tanıdı. Soykırım olarak tanıdı. Ve siz Almanya örneğini verdiniz. Faşistler Almanya'da bunu yaptı ama bütün bir toplum sustu ve faşistlerin yaptığı şeye alet oldu ve destekledi. Ama Almanya'nın farkı yüzleştiler bundan ve yüzleştikten sonra birey olarak kendini sorguladılar. Türkiye'de bugün bakarsak hala birey olarak tek din, tek devlet, tek ırk olarak yaşanıyor ki bu doğru değil. Bütün bir halkın kalıntıları var o ülkede. Ասում եմ, նախ պետք է այդ համեմատությունը որդուք բերեցիք շատ հստակ լինի։ Տեսեք, ասում եմ, Գերմանիայում, երբ ասում են ֆաշիստներ արեց, բա ովքեր էին իշխանության բերել այդ ֆաշիստներին, մի ամբողջ ժողովուրդ Գերմանիա, 33 միլիոն մարդ, չէ՞, իշխանության բերավ այդ մարդուն եւ մասնագիտը անդիսացավ եղածին, բայց ասում եմ, իրենք առերեսվեցին իրենց պատմության այդ գեղդից մակրվելու ճանապարհը շատ քաղաքագիր տնդրեցին։ Դպրոցներում երեխաներին սովորացում է այդ մասին, այդ ամբողջ թանգարաններով ցույց է դրվում մարդկանց, թե pedagogan իշխանական մարմիններն են, այսպես ասած, ներողություն խնդրել պաշտոնաբես, թե ժողովուրդը իր երեխային գրտում է։ Զրողի խաղարակն ենք տեսնում, ենք ասում, թուրքական հասարակության մեջ, ոչ միայն Եվրոպա, այլ նաև Թուրքիայի մեջ, որ մեկ ազգ, մեկ ժողովուրդ, մեկ կրոն եւ այն ասես կապիտալ մի հատ ուղի խաղարը հագաբատկեր։ Ոստի ասում է շատ լավ բոլորը գիտեմ, որ դա հայկական է, հունական է, չգիտեմ ինչ է, բայց իրենք դա երբեք չեն խոստովանում։ Ոստի ես եւս գտնում եմ, որ ժողովուրդն է մեղավոր։ Ինձ հետաքրքիր է, դուք ո՞նց եք տեսնում մեր համատեղ ապագան։ Ben de ilgilenen bir sorum. Siz bizim gelecekte ortak olarak nasıl düşünüyorsunuz? Bizi, siz, biz falan nasıl bir ortak gelecek olabilir mi? Ondan o kadar uzağız ki. Onun üzerine gerçekten yani dileyebilirim bir arada kardeşçe yaşamak, yaşamayı. Ama ondan o kadar uzağız ki. İlk adım olarak soykırım kabul edilmesi gerekir.
Ասում եմ ենք ձեր ասածից այդքան ենք երու, այդքան, այսինքն չգիտեմ ասում եմ հերավորություն այդքան շատ է, դա միայն կարծես թե իքս լինի, մախտանք լինի, լավ գլինի, որ այսպես ասած ասենք, որ ժողովուրդները կարող են գող-գողի եղբայրապար խաղաղ ապրեն, բայց ասում եմ դա միայն մախտանք է, ինձ այդպես է թվում, քանի որ ասում եմ ամեն ինչ պետք է սկսել նախ իրողության հետ առերեսվելուց, մինչև մարդը հայոց ցեղասպանության, հա, այդ ցավի հետ չարերեսվեց, հա, ճշմարտության աչքի մեջ ուղիղ չնայեց, այդ ամբողջը գտնվա միայն գենացների, այսպես ասած, ասույթների մագարտակով։ Ասում եմ գուզենայի, որ դա իրեն լիներ, բայց հույս ունեմ, այսպես ասած, նեգատիվ է իրեն բանը։ Դերնուպես հույս ունի, ես տեսնում դեմքի արտահայտությունը։ Դերնեն դերալդո մուդիոքսելայի ու մուցուս դի գելեզի Çok zor diye düşünüyorum ama benim için de soykırım tanınması bir ön koşul. Aynı zamanda biz buraya geliyoruz 24 Nisan'da ve umuyorum ki Türkiye'de olan insanlar da bir gün bu duyarlılığı gösterip gelmeleri. Bunun için çalışıyoruz. Ասում է շատ դժվար է, իրոք շատ դժվար է ձեր հարցադրումը, բայց ասում է Երևանցող է դա, որ տեսնում եք, մենք օրինակ ելնում ենք գալիս ենք ապրիլի 24 լինում ենք այստեղ, այդ ցավը փորձում ենք իսել, արդահայտվում ենք, լացում ենք, ասում եք կան գուզենայի, որ մեր դեղը սենց Թուրքիայից հոց բազմություն կար, անընդհատ, նույնը աներ, հա, այդ նույն ցավը գիսեր, չի լինում ասում է դա, սպասում ենք, բայց չի գան նրանք, գուզենան որ լինեն։ Միջած Էրդողանը այն գործիչն էր բացառիկ, որը սկսեց ուղերձներ հղել ցեղասպանությունից առաջ եւ խոսալ ընդհանուր ցավի, ցավը կիսելու, դու ձեզել են կոտորել, մենք էլ ենք կոտորվել, էլի ինչ-որ մեսիջներ սկսես տալ։ Այ Էրդողանը տարբերվում է մնացած թուրք լիդերներից, թե ոչ։ Եթե կոպիտ ասենք, առաջ ասում էին, տես բան չկա ու վերջ։ Հա, ես գիտեմ, ես այդ ինքը յոգելիշը միտի, գոնտավ։ Էրդողանը խոսում է գոնե ընդհանուր ցավի մասին։ Էրդողան յոր açtı şey yani parantez açıyor diyor. Yeni bir söylem geliştirdi. Aslında o şey çok sevindirici bir şeydi. Eğer gerçekten söylediğinin arkasında duruyor olsaydı. Ama o bir iktidara geldiği dönem 2002, 2011, 13 zamanı içerisinde Türkiye'de yaşanmamış bir demokrasi havası yaşandı ve diğer halklara karşı bir açıklık ya da onları anlama ortamı yaratılmış gibi oldu. Ama ասում է ուրախալի էր անշուշտ ողջունելի նման գեցված ու բոլորի համար անսպասելի Էրդողանի մասին, բայց դեզեք ասում եմ իրականությունում դե Էրդողանը 2002-ից 13 մի անց է, 13-ից 17 մի այլ անց է, բայց այդ ուղերձը ինքը ղել է անցած տարի եւ նախանցած տարի 16-ից 17-ները դիո 2015 2016 senesinde söyledikleri diyor bunlar. Sizin dediğiniz yıllar arasında değil. Yani bunlar diyor yeni söyleniyor. O zaman ben şey yani Hrant 2007'de öldürüldü. Sevak 2011'de öldürüldü. Davalar işte bir hafta önce Sevak davası nasıl sonuçlandı? Çok parayla bu işin halledileceğini yani söylenenle hayatta geçen yaşanan şeyler çok uyumsuz. Aldatıcı. Չի ասում, ես էլ իմ գեցված կսեմ թրսը որում, հենց Էրդողանի հետ կապված խոսքը քորզի հետ չի բռնում։ Ինչու՞։ Օրինակ բերեմ, 2007-ին սպանեցին Հրանդին, Տինք։ 2011-ին Սևագին, Բալկչը, ապրիլի 24-ի օրը, չէ՞, Փանագում։ Եվ ինչ եղավ, մի շաբաթ առաջ ասում է թադա ավարտվեց նոր Սևակ Բալկչի, ասեմ, որ լավ, նյութական փոխադրություն կդանք, երբ որ ուղագի զենքով դղային սպանեցին ապրիլի 24-ի օրը, հենց հայ լինելու համար, իր Փանագում ծառայած ժամանակ։ Սա է ասում, Էրդողանի ժամանակ չէր 2007-2011։ Հրանտի թադը մինչև հիմա գիտենք ինչ է, ոչ մի տեղ չի ասում, հենց բեդությունը ինքը ամեն ինչ գիտի, բայց ուր է արդարությունը։ Ուստի ասում է Էրդողանը չի անում այդ, ինչ հայտարարում է, այսինքն քաղաքական խաղեր են դրանք, դա դիգինսելայի քննադատներն են։ Yani bu çok taze bir şey. Dün mesela Şişli'de yapılacak anmayı engellediler. Yasakladılar ve yapılmadı ve merak ediyorum Taksim'i
Taksim'e izin verecekler mi, verdiler mi? Gerek orinagi amarasume zezi tarım dega gütündam. Gerek petki hense cayro verti et kavvaz şişliyum. Hense agosterti et kampakradan mod. Bidi hava kötlener hıskum. Miyor araç. Zezasume der zor kaylogneri iş adagin. Sume arkilets petutunu çıtog etz. Te vostiganagan zor kerperav yevaylen yevaylen. Ha? Çigar Erdoğan'ı zamana gelse gerek kişer. Sume sor Taksim'um ispasume red mitingi bidiliner. Haygagan ես վստահ չեմ, որ ասում եմ դա դեղի ունեցավ, չգիտենք, եղավ, չեղավ, գլինի, խնդրեմ, Erdoğan'ի ժամանակին. Bana öyle geliyor ki, Erdoğan iktidara geldiği zaman içerisinde işte açıklık politikası çerçevesinde Avrupa'dan epey bir miktarda hala sanırım devam ediyor o destek. Bütün bu projeler Avrupa'ya açılma ya da işte diğer halklara karşı daha açık bir politika yürütme biraz Avrupa'nın da desteğiyle yapılan bir şey. Bu alınan para karşılığı sanıyorum yerine getirilmesi gereken bir şeydi. Sanırım bundan sonra herhalde aralarının açılıyor olduğunu görüyorum. Herhalde yokuş aşağı yeniden gideceğiz gibi geliyor. Azun istuğum pohvet iravizagı yer ink norer ases joğurtnerin polorin hava sarutyun amen martun yev aylın pazmask pedutyun çe hens Osmanyan gayısrutuner orenak perum u evrobatsinerin şat kimkin eredan borçu mets nütagan nertrumner açaksutyun Erdoğan'ın çe yev aylın hima inç ağa vasume servet vicage dasijani vor evrobatsiner azen es um et korzunenk menk hima azume zariver tebi nerkev glorvelu zamanak ne abrum անհասկանալի է այդ մարդը ասում է եվրոպան չի ընկալում այդ մարդը ասում է հիմա ինքը պիտի զրկվի եվրոպայի այդ ամբողջ նյութական աջակցությունից նաև դնդես ավես դուժելու է ուստի ասում է ես կանալ բարե դես չեմ էլի փանան լավադես չի Tabii ki isterim Erdoğan güzel şeyler yapsın ya da ya eskisinden öbürlerinden farklı o yapsın ama ne yazık ki öyle olamayacağını düşünüyorum. Tangalingler ait var. Ayo inki yok darper ver manatsaz neriz, irnahort neriz. Bazı da miyan sangutyun ne ait bezal manom etiş bakta var. İnanın Erdoğan o açıklamayı yaptığında haberlerde dinlediğimde çok mutlu oldum. Tekrarlamak için, tekrarlamamak için Selay arkadaşın söylediğini umut ediyorum ki bir gün bir daha söyleyecek. Ve soykırımı kabul edecek. Asume cezasem ait Ruben ait jama yer Ferusta desutyam tidumeyi Erdoğan'ı et uğerce. İns yer çani gızgatsi esi ver çaves. Mege xıntrem. Aha Erdoğan des patsumeli ameninçe. Çi taksunum. U borda iraganutun çi darnum araysor çavem abrum. Vorbesi çıkırknem imangeruyi selayi asaznere. Ես եւս սա Փարեմախտանկով կարող եմ մոդենալ հարցին, դա աստված որ Էրդողանը հենց իր քաղաքական դաշտում եղած ժամանակ ընդունի հայոց ցեղասպանության իրողությունը։ Դա է։ Ես մի հարց եմ ուզում տալ, որը շատ տհաճ է, բայց հետաքրքիր է։ Ժամանակակից Թուրքիայում, այ այսօրվա ապրող Թուրքիայում, որի տնտեսությունը դինամիկ զարգանում է եւ այլն, որը ՆԱՏՕ-ի անդամ է, որևէ փոքր հանգամանքների բերումով, որևէ փոքրամասնության ցեղասպանություն հնարավոր է թե ոչ։ Զորուբ։ Ճիշտ ասեցի։ Yapılabilir. Şimdi Aleviler tehlikede. Şimdi Kürtler tehlikede. Çünkü bu cumhuriyet hep kanla beslenen bir cumhuriyet ne yazık ki. O yüzden size olumlu bir cevap veremeyeceğim. Aksine yapabilir. Այո, ասում է, կանեն ցեղասպանություն կգադարվի Թուրքիայում հենց հիմա։ Օրենագի համար ասում է, հենց հիմա Ալևիները թիրախ են։ Ամբողջ Ալևի ազգապնակչությունը Ղզլբաշ։ Ասում է, քուրդերը թիրախ են։ Ցեղասպանության հետ թեմանթիման են գտնում այդ վտանգով են։ Այս պետությունը, հանրապետությունը, Թուրքիայի հանրապետությունը կարծես ասում է, արյունով սնվի ինքը։ Արյան գարիք ունի։ Այդպես, եւ ասում է, այդ վտանգը գա, ես համոզված եմ, կանեն։ Գարվի։ Բայց նույն Էրդողանի կուսակցության մեջ շատ քրդեր կան։ Երկրորդը քուրդաբնակ մի շարք տարածքներ կոմ քվարկեցին համանրական բարեփոխումների Էրդողանի։ Bu çok yanıltıcı bence. Yani 1915 nasıl yaşandı? Hep böyle bir ikili oylama var. Kendine alet etme, kullanma, işine yaramadığı zaman da atma.
bu yanıltıcıdır diye düşünüyorum. Kürtlerin Erdoğan'ı destekliyor olması, onlara karşı yapılacak katliamların, soykırımın olamayacağı, bu bizi yanıltmasın diye düşünüyorum. Asume sa sıxal batgere zerasazı inçu. Dasını inktivi asume merar çev. İnçpes okta kurdetsin darrerin azgapınakçıcan hayer utem. Çe? Verasretsin. Hedo yal irenz verasın oner utem. Verasretsin çe? Nuyum pana. Aysin vojra kurdin. Hedo irenk tem tursegan. Turkagan bedagan utyan himkum gays pana. Hima narank etan boş kırdagan azgapınakçıcan var. Aysin asaz Erdoğan'ın en zarayın. Erdoğan'ı Yevgam ասում են տարած այդ pedagogan Marmina աչքը չի թարթի գվերածնի ցանցածին է չաշվի չի առնի որ երկուսակցությունում մարդ կա այդտեղից քվե է վերցնում եւ այլն եթե իր քաղաքանությունը փերնում է որ չէ պիտի վերածնեն քրդերին կվերածնի այսքան սա իմ կարծիքն ասում եմ Demin referandum sonuçlarından bahsettiniz, Kürtlerin Erdoğan'a oy vermesinden. Bugün Kürdistan ya da Batı Ermenistan, o coğrafya abluk altında. İnsanlar askeri panzerler eşliğinde oylarını vermek zorundalardı. Yine de oradaki illerde çok büyük bir oranda batıya göre, Türkiye'nin batısına göre çok yüksek bir oranda hayır çıktı. O açıdan Kürtlerin destek verdiğine inanmıyorum. Ve aynı zamanda Selay'a katılıyorum. Her an tekrarlanabilecek bir tarih olabilir. Ասում եմ ես մի քիչ այլագործիկ եմ նախ ասում եմ ոչը ամենաշատ քրդապնակ շրջաններից ելավ ինքը Քուրդիստան թերեմ օգտագործեց հետո ինքը իրեն ճշտեց ասեց արևմտյան Հայաստանի տարածքում ապրող քրդերը ոչ ասող ամենաձանրագշիրմացը այդ հատվածից էր երկրում եւ ասեց այո ճիշտ օգտագործվել են օգտագործում են գոգտագործվում հա քրդական հանգամանքով է ասում ասում է բայց միանում եմ Սելայի ասածներին երբ ասեք ցեղասպանություն կկատարեն առանց ոչ մի խնդրի դա ռեալ է Շնորհակալություն Տիկնիկ çok teşekkürler Շնորհակալություն թակմամության համար Սելերս տայտոմեր մեր ժամանակը սպառվեց ես հիշեցնեմ որ այս օրերին Հայաստանում են գտնվում մի շարք թուրքեր որոնք եկել են Ֆրանկֆուրտից Ֆրանկֆուրտում 98 թվականից գործում է միությունում դեմ ցեղասպանության կազմակերպությունը եւ 17 տարի է նրանք գալիս են Երևան, բարձանում են ծիծեռնակաբեր, ծաղիկներ են դնում եւ թուրք ժողովրդի անունից իրենց մաս պատասխանատվությունը կրում են եւ ներողություն են խնդրում։ Մենք միշտ դու գիտեք, որ այս օրերին փորձում ենք ներկայացնել հենց այն կարծիքը, որը գալիս է, նու տիկնակ չեն կիսում թուրք ժողովրդի կարծիքը, պարզ է, բայց նրանք թուրք են եւ ունեն սեփական տեսակետները, իսկ սառույցը պետք է կոտրել կաթիլ առ կաթիլ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք կհանդիպենք վաղը, ցտեսություն։